Շարունակելով մեր հայ հայտների բիզնեսների շարքն, այս անգամ մենք անդրադարձել ենք հաղորդավար Արման Մարկարյանին։ Քչերը գիտեն, որ վերջինս բացի հեռուստատեսությունում գործունեություն ծավալելուց նաև զբաղվում է բիզնեսով։ Հայաստանի միակ սքեյթի մասնագիտացված խանութը պատկանում է Արմանին։ Նա մեկ անգամ իր սոցցանցի էջում գրառում էր կատարել և պատմել, ինչպես է որոշել զբաղվել այս գործով։ Այնտեղ մասնավորապես ասված էր. Տարիներ առաջ Մոսկվայից տղայիս համար սքեյթ էինք գնել։ Մի օր եկավ ու տխուր-տխուր պատմեց, որ կորցրել է։ Ծննդյան օրը մոտ էր, ասացի՝ նվեր կանեմ անպայման, մի մտածիր։ Հայաստանում չկարողացա գտնել որակյալ սքեյթբորդ։ Հետաքրքրվեցի, թե Անրիի դասընկերները որտեղից են գնել։ Պարզվեց, բոլորը դրսից էին բերել։ Հենց այդ պահին էլ որոշեցի որակյալ ու թույն սքեյթների խանութ բացել, ասել էր Արմանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։